Արդարը, որ ֆուտբոլային խաղը պարտվելուց հետո մարզի չհեռանում է, իսկ պատերազմը պարտվելուց հետո վարչապետը չի հեռանում։ Իհարկե արդար չի։ Ախենց հարցը տալիս ամեն մեկ իր տեղ ունեն։ Բան չեմ կարա ասի։ Բայց ֆուտբոլը հաստատ։ Ասած արդեն ես այդ ամեն ինչից հոգնել եմ։ Չէ, ճիշտ չի։ Երկուսն էլ հեռանան։ Չգիտեմ, այդ երևի վարչապետին ա պետք հարցնել, անկեղծ ասած չեմ կարա ասել, իր տեղը չեմ կարա պատասխանել։ Ինչ ասեմ, արդեն իրանց ներքին խնդիրն է, չեմ կարա պատասխանել այդ հարցին, կներեք։ Պատերազմը վարչապետը չի տանուտ տվել։ Ո՞վ է տանուտ։ Մենք, ես, դու, այն, ժողովուրդը, Ղարաբաղցիք, ռուսները, դաշնակները, էլ ասեմ, հա՞, էլ ասեմ։ Նիկոլ Փաշինյանը չէր կարողանում այդ ամենը։ Նիկոլ Փաշինյանը այսպես տղա է, ճիշտ, այսպես, այսպես։ Չգիտեմ ինչ պատասխանեմ, անկեղծ ասած, կարծում եմ չէ, արդար չի իրականում։ Եթե մարզի չհեռանում է, ես դա ճիշտ չեմ ընդունում, իսկ որ վարչապետը պիտի հեռանա պարտադիր, պատերազմից հետո, ինքը կամավոր պետք է հեռանա։ Իսկ ինչու չհեռացավ։ Ինչու չհեռացավ, հիմա բոլորն էլ կարչել են իրենց աթոռներից։ Արդար է, որ ֆուտբոլային խաղը պարտվելուց հետո մարզի չհեռանում է, իսկ պատերազմը պարտվելուց հետո վարչապետը չի հեռանում։ Այո, իհարկե չի հեռանա վարչապետը։ Ինչ լսեցի։ Չի հեռանա վարչապետը։ Ինչու՞, դա արդար է արդյոք։ Արդար է, իհարկե։ Չէ, արդար չէ։ Իսկ ինչու՞ չհեռացավ։ Սաղը պետք է բան արվեն։ Սաղին էլ պետք է, գիտեք, արդեն ինչ պետք է անեն։ Բռնած տրիներից ու վարչապետից հելած դես, բայց ցավոք չի գիրավորում է դողնցները։ Արդար է, որ ֆուտբոլային խաղը պարտվելուց հետո մարզի չհեռանում է, իսկ պատերազմը պարտվելուց հետո վարչապետը չի հեռանում։ Իհարկե արդար չի, իհարկե արդար չի։ Եթե պարտվելա շուտ պետի հեռանար, պետի շուտ հեռանար։ Իսկ ինչու չհեռացավ։ Չգիտեմ ինչու, հալա ժողովուրդը պաշտպանում են այդքանից հետ։ Այդ իավատը մեր ազգի մեջ, եթե պարտվել ահավրոմ պիտի հեռանար, նույն ժամին, որեր, ոչ թե հեռանար, որեր ընտանիքով, որես ժողովրդի հարցն լուծվեր, դաժանությունը, ազգի հանդեպ դավաճանությունը դաժանությունը, չի կարել ես ազգի հետ ես ձևի վերաբերվել, կորցնելով ինչ, միջև ուր ենք սենց կորցնելով գնալը, միջև երբ, միջե ժողովուրդ չեն հասկանում, որ ինչ է կատարվում։ Հալ այդքանից հետո պաշտպանում են, ասում են լավ խաղաղություն, ինչ խաղաղություն, հողերը տալուց հետո ու ինչ խաղաղություն։ Չգիտեմ, ասելու բան չկա, էլի։ Օրինակ է համար քննադատում են, Քոչարյանին են քննադատում, բայց այդ մարդը երկրի համար էլ ինչ որ բան արել է, ինչ որ բան արել է, ստեղծել է, թող թալան են, թող ուտեն, բայց հողերը չտան, հողուտ են, այդ հող նորից է տալու մյուս տարի, բայց որ հողը տվիր էլ չի լինի։ Այնքան բան կասելու ես